Մայիսի 26-ի գիշերը տեղացած հորդառատ անձրևի հետևանքով Հայաստանի հյուսիսում փակվել են ճանապարհներ, տներ ու ավտոմեքենաներ հայտնվել են հեղեղի տակ, արգելափակվել են մարդիկ։ Դեբետ Աղստև գետերի վարարման հետևանքով փլուզումներ են տեղի ունեցել, կան զոհեր։ Ազգային ժողովի Միքայել Խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանն անդրադառնալով դեպքին նշեց. Վարչապետը տարբեր պաշտոնյաների հետ այցելել է աղետի գոտի և ծանոթացել իրավիճակին։ Բացի նաև իրավիճակային լուծումներից, կառավարությունը քննարկում է հասկանալու համար, ինչ ուղղություններով պետք է աջակցությունները տրամադրի, որպեսզի աղետի գոտում տեղի ունեցած աղետի հետևանքները վերացնի։ Տավուշը հանուն հայրենիքի շարժումն էլ մայիսի 26-ին կրկին հավաքեր կազմակերպել Հանրապետության հրապարակում, և չնայած եղանակային լավ պայմաններին, այն այնքան էլ մեծ թափ չստացավ։ Նախնական տվյալներով հավաքին մասնակցել են 23,100 մարդ։ Անդրադառնալով հնարավոր հեղաշրջմանը Բաքոյանն ասաց. Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այո, իրավունք ունեն իրենց բողոքի ձայնը բարձրացնելու, իրավունք ունեն մեր քաղաքական գաղափարները չկիսելու և դրա արդյունքում ունենան դժգոհություններ, ունենան անեն հանրահավաքներ, ինչպես օրինակ երեկ են արել, դրա մեջ ազատ են Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է, և այս մարդիկ ունեն այդ հնարավորությունը, ցավոք այդ մարդիկ չունեին մինչև 2018 թվականը այդ հնարավորությունը, հիմա իրենց հնարավորությունից օգտվում են և թող օգտվեն իրենց հնարավորությունից։ Հանրահավաքի ժամանակ Բագրատ Գալստանյանը եկեղեցուն կոչ արեց սառեցնել իր հոգևոր ծառայությունը, որ կարողանա առաջնորդվել վարչապետի թեկնածու։ Սակայն Հայաստանի Սահմանադրության 48-րդ և 148-րդ հոդվածները հստակ սահմանում են վարչապետին ներկայացնող պահանջները։ Ըստ դրանց վարչապետ կարող է լինել միայն այն անձը, որը վերջին 4 տարվա ընթացքում եղել է բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այս դրույթից բխում է նաև, որ վարչապետի թեկնածու դառնալու համար Գալստանյանը ոչ միայն պետք է հրաժարվի Կանադայի քաղաքացիությունից, այլև դրանից հետո 4 տարի ժամկետով լինի բացառապես Հայաստանի քաղաքացի։ Ուստի Վազգեն Գալստանյանը առնվազն առաջիկա 4 տարիներին չի կարող ոչ մի պարագայում լինել վարչապետի թեկնածու։ Բաքոյանն անդրադառնալով Վազգեն Գալստանյանի վարչապետի թեկնածու լինելու հնարավորությանը նկատեց. Ուղղակի դիտարկել սահմանադրական տեսանկյունից այս հարցը, արդյոք դա հնարավոր է, թե հնարավոր չէ, ձկան գլուխը լրիվ այլ տեղ է թաքնված։ Այստեղ այս քայլով փորձում են հնարավորություն ստեղծել, որ օրինակ Հայաստանը տանել գավառապետության ճանապարհով և այստեղ թույլ տալ հնարավորություն ստեղծել, նախադեպ ստեղծել, որպեսի այլ երկրի քաղաքացի, ասենք օրինակ Ռուսաստանի Դաշնության քաղաքացին նշանակվի այստեղ որպես գուբերնիայի ղեկավար։ Հետևաբար սա որպես նախադեպ փորձում են հրամցնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ժողովրդին, լսելի դարձնելու, ականջին արդեն սովորական խոսք դարձնելու, որից հետո իրենց պատկերացմամբ հաջողության հասնելուց հետո արդեն դրսի որևէ այլ երկրի կողմից այստեղ որևէ գավառապետ նշանակելու համար։ Մայիսի 27-ին վաղ առավոտյան էլ Տավուշը հանուն հայրենիքի շարժման մասնակիցներն անհնազանդության փորձեր են անում փակելով փողոցներ, ինչի հետևանքով ոստիկանության կողմից բերման են ենթարկվել 200-ից ավելի ցուցարար։ Ըստ Բաքոյանի, ոստիկանների կողմից իրավախ հաղթումներ չեն գրանցվել։ Պետք է հասկանալ, արդյոք տեղի են ունեցել հաղթումներ, թե ոչ։ Ոստիկանությունը հստակ իր գործառույթներն է իրականացնում և այդ դրա շրջանակում նաև բերման ենթարկվածներ կարող են լինել, հետևաբար ասել, որ այստեղ իրավունքներ են խախտվել պարտադիր, թույլ տվեք չհամաձայնել դրա հետ, ոստիկանությունը իր աշխատանքն է կատարում պարզապես։ Ինչ վերաբերում է ռուսական լրատվական միջոցների այն պնդմանը, թե հանրահավաքին մասնակցել են 100,000 և ավելի մարդ, Բաքոյանը նկատեց. Ռուսական որոշ ինստիտուտներ աշխատում են Հայաստանն անկայունության մեջ պահելու ուղղությամբ, նրանք ձգտում են Հայաստանում իշխանության տեսնել իրենց ներկայացուցիչներին։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։